Ադրբեջանի Երևանը, դա ադրբեջանական քաղաքն է, Հայաստանն էլ այդ արևմտյան Ադրբեջանը։ Եվ այն, որ ըստ Ալիևի քեղս նարատիվի Երևանը նվիրվել է Հայաստանին, դա մեծ հանցագործություն է, սխալ է եւ դավաճանություն։ Ինչ անում է այսօր Հայաստանը, սա ուրիշ հարց է, ինչ որ պետք է անի։ Հայաստանը 20 թվականի պարտությունից հետո պետք է վերազինվեր։ Կեղծ օրակարգը խաղացան դարաշրջանն է, վալը մենք գիտենք, որ բերեց նոր պատերազմների եւ չէր կարող չբերել։ Ադրբեջանը գերիներին օգտագործում է որպես բանակցային ռեսուրս, որպես ինչ որ բանին հասնելու ռեսուրս։ Հիշում եք, ամեն անգամ ինչ որ մի բան ստանում էին Հայաստանից, ու ինչ որ քանակով գերիներ էին վաստակում։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Կովկասագետ Կարեն Իգիթյանին։ Բարևձեզ, պարոն Իգիթյան, շնորհակալ ենք մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Ես էլ շնորհակալ եմ։ Պարոն Իգիթյան, վերջին ժամանակաշրջանում թերևս COP29-ի շուրջ քննարկումները շարունակում են ուշադրության կենտրոնում մնալ, մասնավորապես ադրբեջանական հռետորաբանությունը COP29-ին ընդառաջ բավականին սրվել է վերջին ժամանակահատվածում։ Ըստ ձեզ, դա ինչով կարող է պայմանավորված լինել։ Կարծում եմ, որ Ադրբեջանի քաղաքականությունը եւ քարոշությունը էականորեն չի փոփոխվել, այսինքն ինքը միշտ ունի մարտավարական փոփոխություն, մի քիչ աճանան, մի քիչ ցախենանում, ասում են մենք էլ չենք խոսելու Զանգեզուրի միջանցքի մասին, հետո եւս սկսում են խոսել։ Այստեղ պետք է հասկանանք, ինչու են իրենք այդ ամենը ասում եւ ինչ նպատակներ են հետապնդում։ Հետո նպատակները շատ բարձ են, Ալիևի կողմից իրենք հայտարարվել են, ըստ Ադրբեջանի Երևանը դա ադրբեջանական քաղաքն է, Հայաստանն էլ այդ արևմտյան Ադրբեջանը։ Եվ այն, որ ըստ Ալիևի քեղս նարատիվի Երևանը նվիրվել է Հայաստանին, դա մեծ հանցագործություն է, սխալ է եւ դավաճանություն։ Այդ բնականաբար, այդ արդեն ինքը չի ասում, բայց դա հասկանալի է, որ սխալները պետք է ուղղվեն։ Եվ այն, ինչ որ անում այն Մայլ Համալիևը, դա ուղված է հենց նրան, որ Հայաստանը դառնա արևմտյան Ադրբեջան։ Շատ լավ, տեսեք, պարոն Եգիթյան, նաև տարբեր վերլուծաբանների կարծիքները իր վերջերս ընթերցում եւ կարմի այսպիսի վարկած, որ Ադրբեջանը փորձում է ամբողջությամբ զինաթափել, այսպես ասած, Հայաստանը, իսկ հետո այն վերցնել իր ազդեցության տակ։ Եվ այդ մասին շատերը իհարկե գիտեն, սակայն այստեղ հարցը կայանում է նրանում, թե ինչ է անում Հայաստանը դրա դեմ պայքարի համար։ Այո, սա շատ կարևոր է, որովհետև Իլհամ Ալիևը առաջի անգամ չէր դրա մասին ասում, բայց այդտեղ հարցը հետևելն է։ Ինքը փորձում է իր հրետորաբանությունը նմանացնի Ռուսաստանի հրետորաբանությանը, այսինքն թե Ռուսաստանն ասում է Ուկրաինայի դեմիլիտարիզացիա, նման բան փորձում է Իլհամ Ալիևը իրականացնի Հայաստանի դեմ։ Ինչ անում է այսօր Հայաստանը, սա ուրիշ հարց է, ինչ որ պետք է անի։ Հայաստանը 20 թվականի պարտությունից հետո պետք է վերազինվեր։ Կեղծ օրակարգը խաղացան դարաշրջանն է, վալը մենք գիտենք, որ բերեց նոր պատերազմների եւ չէր կարող չբերել։ Սա ոչ մի անկանխատեսել էր, այլ կանխատեսված էր։ Բազմիցս փորձագետները խոսել են այդ մասին։ Այսինքն ամբողջ քաղաքականությունը եղել է սխալ, կամ գոնե եթե սխալ չասենք, որովհետեւ սխալը սա ինչ բանն է, ինչ նպատակ են դրել Հայաստանի գործող իշխանությունները ու ինչ են հասել։ Գուցե ինչին որ իրենք հասել են, իրենք ուրախ են։ Դրա համար Հայաստանի պետական շահերի տեսանկյունից այո, սխալ է եղել այդ քաղաքականությունը։ Տեսեք, այժմ կարծես թե Բաքուն նաև սպառում է նոր պատերազմով եւ մասնավորապես ադրբեջանական պետական ալիքներից մեկը հայտարարել է, որ եթե Փաշինյանը Բաքու չգա COP29-ը եւ չընդունի Ադրբեջանի պայմանները, ապա Հայաստանի գոյությունը հարցի տակ կդրվի։ Եթե Փաշինյանը չգնա, արդյոք կարելի է սպասել, այսպես ասած, նոր սրացումների, թե ոչ ձեր կարծիքով։ Նոր սրացումները իրանք ունեն մի քանի պատճառ։ Առաջինը Հայաստանի թուլությունն է։ Երկրորդը նաև, որ Ադրբեջանը հասկանում է, որ այդ նոր սրացումով կամ նոր սրացման սպառնալիքով կարող է եւս մեկ քայլ անի Հայաստանը արևմտյան Ադրբեջան սարքելու ճանապարհին։
Հիմա երրորդը դա նա է, որ ոչ մեկ ադրբեջանին չի զսպում։ Այսինքն Հայաստանը ուներ դաշնակիցներ, հիմա կարելի ասել ունի ընդամենը մեկ շահակից, դա Իրանն է, ու չունի մի դաշնակիցը դուրս եկավ խաղից կամ դուրս բերվեց խաղից, կարելի է այսպես ասել Ռուսաստանի մասին խոսքը, ապա բայց Հայաստանը ձեռք չբերեց ուրիշ դաշնակիցներ, ինչ մենք հիմա ունենք։ Մենք ունենք, որ Հայաստանը մնացել է մենակ, ու բացի նրանից, որ մենակ ամնացին, նաև մենակ բանակցում է Ադրբեջանի հետ։ Ինչքանով սա հասկանալի է իրավիճակը միջազգային հանրության համար, շատ հասկանալի է, բոլորը ամեն ինչ շատ լավ հասկանում են։ Ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը վերջերս հայտարարել է, որ մեղադրել է Իլհամ Ալիևին իր վերջի խոսքի համար COP29-ի ժամանակ, և մեղադրել է բոլոր այն մարդկանց, որոնք այնտեղ նստել են և լռել են, այդ լռության համար, որովհետև ցեղասպանության ակտը, էթնիկ զտումը Արցախում, Ալիևը ներկայացնում է որպես ինչ-որ դրական բան իր խոսքի ժամանակ, և մեղադրում էր ֆեյք լրատվամիջոցներին, որոնք ֆեյք են տարածում Ադրբեջանի այսպես շատ լավ պետության մասին, Ալիես Ալիևի։ Այսինքն միջազգային հանրության մեջ շատ պարզ է ինչ է կատարվում ստեղ, ուղղակի մենք պետք է ստապ գնահատենք իրավիճակը, ոչ մեկ արժեքների համար չի պայքարում, ոնց որ Եվրոմիությունների ասում, Եվրոմիությունը դա արժեքների մասին է։ Մենք տեսնում ենք, որ համ Եվրոմիության գերագույն չինովնիկները գնում են Ադրբեջան, համ շնորհավորում են իրան չակերտավոր ընտրվելու համար, նաև որ ինքը Արցախում է գնացել, ընտրվել։ Այս ամեն ինչը ինչի մասին ասում, որ իրավիճակը շատ պարզ է, ուղղակի այդ պարզ իրավիճակում պետք է գործել։ Իսկ արդյոք կարող ենք ասել, որ Ալիևը այդ COP29-ը օգտագործում է Հայաստանի դեմ հակաքարոշչական թեզեր առաջտանելու համար։ Միանշանակ ինքը այդ միջոցառումը, ու յուրաքանչյուր ուրիշ մեծ միջոցառումը, որտեղ Ալիևը խոսք ունի, ու ոչ միայն Ալիևը, այլ ամբողջ Ալիևի պետական չինովնիկների աշխատակազմը, իրենք բոլորը յուրաքանչյուր հարթակով օգտագործում են հայկահայկական կարճության համար։ Դա եղել է նաև նախկինում, էական չէր ինչի մասին էր խոսքը, էկոլոգիայի մասին, կանանց իրավունքների մասին, երեխաների իրավունքների մասին, յուրաքանչյուր բանի մասին, իրանք գալիս էին և սկսում էին պատմել, որ Հայաստանը ագրեսորը, ակուպանտ է, որից տուժվել են ուրեմն ադրբեջանցիները։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, իրենք բռնի տեղահանել են արցախցիներին, եթե վերցնենք 23 թիվը իրար հետ, մոտ 150,000 մարդ, 100%-անոց էթնիկ զտում են իրականացրել, և ինչ ենք մենք դրանից հետո տեսնում, մենք տեսնում ենք, որ պատժամիջոցների մասին ընդհանրապես խոսք չկա, այսինքն չենք ասում պարլամենտներում գործադիր մարմինները, ոչ մեկ չի քննարկում Ադրբեջանի դեմ պատժամիջոցները, ու իսկ Ադրբեջանը շարունակում է իր քաղաքական գիծը, դա շատ կարևոր բան է։ Քարոշչությունը, որը իրականացնում է Ադրբեջանը կամ յուրաքանչյուր ուրիշ երկիր, ինքը իր համար չի, կարողությունը կարողության համար չի, կարողությունը ունի հստակ քաղաքական նպատակներ, սա պետք հասկանալ։ Իսկ այս դեպքում հայ գերիների հարցով ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկել, արդյոք այս հարցին կա լուծում վերջապես։ Ոնց որ արդեն ասեցինք, հայ-ադրբեջանական և յուրաքանչյուր ուրիշ երկու հակամարտող կողմերի հարաբերությունները, իրենք մենակ երկուսով չեն մասնակցում այդ հարաբերությունների մեջ, որ առնվազն են պատճառով, որ գոնե այդ երկրներից մեկը վերցնում է և փնտրում է իրան դաշնակից կամ ունենում է ի սկզբանե դաշնակից երկիրը, ու աշխատում են արդեն երկուսով, երեքով, չորսով, և ստեղել է պետք հասկանալ, որ Ադրբեջանի հաղթանակը ինքը իրականացվեց, որովհետև իրեն օգնում էր Իսրայելը, որովհետև իրեն օգնում էր Թուրքիան, իսկ Թուրքիայի ռազմական արդյունաբերությունը կարուսելա մեծ Բրիտանիան, մեծ Բրիտանիան, որը ունի ուղիղ շահեր Ադրբեջանում, British Petroleum-ը հիմնական օպերատորն է Ադրբեջանի նավթային արդյունաբերության, եւ այլն։ Այսինքն այս ամենք պետք է այս բանը հասկանանք, որ նույն գերիների հարցը ինքը չի կարող այս ֆորմատով դրական լուծում ստանալ, որովհետև Ադրբեջանը գերիներին օգտագործում է որպես բանակցային ռեսուրս, որպես ինչ-որ բանին հասնելու ռեսուրս։ Հիշում եք, ամեն անգամ ինչ-որ մի բան ստանում էին Հայաստանից, ու ինչ-որ քանակով գերիներ էին բաց թողնում, այն ժամանակ, որ գերիներին բաց թողնելը դա պարտավորություն էր, դա չպետք է լիներ առևտրի առարկա։ Հիմա արդեն դարել է, նաև Հայաստանի իշխանության
գործողությունների շնորհիվ իրանք համաձայնվել են, որ գերիները դառնան այդպիսի առարկա։ Եվ եթե մենք չմտնենք Ադրբեջանի հետ շատ լուրջ պայքարի մեջ, եթե չվերականգնենք մեր դիրքերը համ բանակաշինության մեջ, համ բանակցային պրոցեսում, համ դաշնակիցներ, մեծ դաշնակիցների համակարգ ստեղծելու մեջ, ապա էլի են վերցնելու գերիներ, էլի ինչ-որ բանի դիմաց, հետո կամ կթողնեն, կամ չեն թողնեն։ Իսկ հայկական կողմի թերևսային պնդումներին, թեզիչումներով կարելի է նոր խաղաղության հասնել, արդյոք մեզ այսպես ասած մոտեցրել են այդ իրական խաղաղությանը, թե գուցե ավելի այսպես ասած խոցելիություն են սրել մեր ուղղությամբ։ Տեսեք, խաղաղությունը ինքը շատ լավ բան է, այստեղ պետք է հասկանալ իսկ ով չի ուզում խաղաղություն և ինչու։ Ադրբեջանը չի ուզում խաղաղություն, Ադրբեջանը ուզում է և Թուրքիան ուզում են Հայաստանը ոչնչացնել, որովհետև դա իրենց ազգային նարատիվից է գալի, իրենք իրենց ազգային շահը այդ ձև են ձևակերպում, որստեղ Հայաստան չի եղել և պետք չէ լինի ստեղ արևմտյան Ադրբեջանը։ Այս իրավիճակում հայտարարել, որ մենք ինչ-որ բան կզիջենք և կգանք խաղաղությանը, մենք Հայաստանի իշխանությունը արդեն դա արեցին, այսինքն հայտարարեցին այդ ամենը, ստացան 22-ի սեպտեմբերի մեծ պատերազմը, որը օրինակ ապրիլյանի համեմատ զոհերի թվով 3 անգամ էր շատ, իսկ կորցրած տարածներով տասնյակ անգամներ շատ էր ապրիլյան պատերազմից։ Հետո արդեն, երբ որ ստորագրվեց այդ ամենը, Փաշինյանը ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, ռազմական ինգրեսիա Արցախի դեմ, ունեցանք հայտապված Արցախ, որը հազարամյակներով տենց բան չի եղել Արցախում։ Եվ հիմա ասել, որ մենք ինչ-որ բան կզիջենք, նախ պետք է հասկանանք, ում ես զուզիջում և ինչու համար, ինքը ինչ է դրանով ստանում և ինչ նպատակ է հետապնում, էլի հետ են գալի Ադրբեջանի նպատակներին։ Սա նույնն է, ինչ-որ ուրիշ երկրի վարչապետը ասեց, մենք գնացինք, ինչ-որ բան զիջեցինք Հիտլերին և ստացանք խաղաղություն մեր սերունդի համար, մեծ Բրիտանիայի վարչապետներ, և իրականում մեկ տարյաց սկսեց ամենամեծ պատերազմը, նույն բանը ստեղ է լինելու, եթե Հայաստանը գնաց միակողմանի զիջումների ճանապարհով, ապա սա ևս մեկ անգամ բերելու է պատերազմին։ Իսկ պատերազմի դեպքում արդյոք թե հոգեպես, թե այլ կերպով կա պատրաստականություն։ Այստեղ շատ նուրբ հարց է, նախ պետք է ամեն ինչ անել, որ պատերազմը չլինի, սա պետք է անի պետությունը, իսկ պատերազմը չի լինի այն ժամանակ, երբ որ կա ռազմաքաղաքական բալանս, երբ որ Ադրբեջանը տեսնում է, որ եթե ինքը հարձակվի, նախ ինքը մեծ հակահարված կստանա և կունենա նաև քաղաքական կորուստներ, դիվանագիտական քաղաքական կորուստները ունենալու ոչ միայն մարդի դաշտում։ Սա ամենակարևորն է, պետք է դուրս չտաս, որ պատերազմ են, բայց ոչ թե զիջման ճանապարհով, զիջման ճանապարհով արդեն տեսնում ենք ինչ է լինում և դա ոչ թե մենք պետք է սովորենք նրանից, որ մենք այսօր ենք տեսել, դա պարզ է, որ այդպես է, դա պատմությունն է ցույց տալու, յուրաքանչյուր վերլուծությունն է ցույց տալու։ Դրա համար պետք է թույլ չտալ, որ լինի պատերազմ, իսկ դա պետք է վերազնել բանակը և ստեղծել մեծ և ուժեղ դաշինք, որը զսպելու է Ադրբեջանի և Թուրքիայի ցավալապաշտական նպատակները, դա հնարավոր է։ Եվ թերևս պարոն Իգիթյան, եթե ամփոփենք այս բոլոր հարցերը, հա, և գանք վերջնակետին, ո՞րն եք ինքներդ համարում հնարավոր ելք այս ամենից։ Եթե նկատի ունեք, որ մենք Ադրբեջանի հետ կարողանանք հետագայում խաղաղ ապրենք, ապա սա հասկանալի տարբերակը։ Հայաստանը պետք է լինի ուժեղ երկիր, պետք է ունենա ուժեղ բանակ, լավ զարգացած տնտեսություն և ուժեղ դաշնակցային կապեր այն երկրների հետ, որոնք կարող են տարածաշրջանում իրենց ծանր խոսքը ասել, առաջի հերթին ստեղ խոսքը Իրանի և Ռուսաստանի մասին է։ Սա չի նշանակում, որ պետք է սահմանափակվել, կա Հնդկաստանը, կա Եգիպտոսը, որը մեծ խնդիրներ ունի Թուրքիայի հետ Լիբիայում, կա Հունաստանը, կան Ասադի կառավարությունը Սիրիայում, կան քրդական որոշ խմբավորումներ և այլ և այլ, այսինքն սա շատ մեծ լայն դաշինք կարող է լինել, որը ամեն մեկը իր կետում զսպելու է այս երկու երկրների ծավալապաշտական քաղաքականությունը։ Շատ լավ, անչափ շնորհակալ ենք ձեզ, պարոն Իգիթյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ Կովկասագետ Կարեն Իգիթյանը։ Ցտեսություն։